안 따오니 간이 없고 그랬나 살고 에르코 또가서 내가 없네 내가 없네 Են մյուս տղա սետ կամալի մյուս կողմ։ Ասենք Ստեղպամի դոր է կաճացնում, բիբար է կաճացնում։ Բադրջան բիբար։ Բադրջան բիբար։ Այս տարի լսել եմ, որ վաճարքը լավ է, հա։ Սկզբից լավ էր, բայց հիմա էլ լավ է, ոչ վաճի։ Սկզբից գին ավելի լավ էր։ Սեզ շատ էր ժամ եմ բերում, շուկան շատ թանկ եմ ծախում։ Ստե 120-130 տանկ եմ։ Հիմա գիտեք, ես օրինակ այդ հարցի մասին շատ եմ մտածում, որ անդա տասնում եմ վերավաճառող, բայց ոնց գցում բռնում եմ Աճացնելը մի գործ է, վաճառելը երկրորդ գործ է։ Հա, այն դժվար գործ է։ Չէ, դժվարի մեջ չի, նա ուրիշ գործ է, նա ուրիշ գործ է։ Այսինքն այն, որ գյուղացին համ ինքը աճացնի, համ տանի, համ վաճառի, այդ իրան այդքան ձեր չտա։ Իրան ավել լավ է ինքը կենտրոնանա աճացնելու վրա, վաճառողը վաճառի։ Չեմ կարող։ Հիմա տեսեք ինչ լավ, ասում եք, որ բան է։ Ընտիրը լավ։ Գալիս են տանում են, դուք էլ ոչ գործ ունեք շուկայի հետ, այդտեղ մենակ պետք է գինը նորմալ գին պայմանավորվեք, որ օբյեկտիվ ձեզ ձեր տա։ Ձեր ինչին ա պետք գնաք ընկնեք այդ խցանումների մեջ։ Որական 10 տոննա մնաք ցիցին ազան։ Որական։ Հա։ Որական նոր որ խաղան դերևի բարերար։ Լավ եք։ Եթե որ խաղան կարող երկրորդ վրեսն ասանի, երրորդն տանի։ Հիմի ձեր աշխատանքի արդյունքում ձեր ընտանիքը ո՞նց ա ապրում։ Ընտիր։ Չէ լավ, իսկապես լավ։ Ազնվությանում ասում։ Ինչ տուն ունեք։ Ամեն ինչ էլ ունեմ։ Վերջ ուրախ եմ, որ տենց նավագործել։ Բայց այս տարի է լավ, թե տենց միջինում շատ թեք։ Չէ, այս տարի լավ է, անցյալ տարի լավ չէ։ Բայց ինչ է դա կապված, այս տարի լավ է, մի քիչ եղանակի։ Գինը, գինը բարձր է, հա, այս անցյալ տարի 550 տոննա մենակ զավալին ենք տվել։ Հիմա պամիդորը ստեղից ինչքան է վաճառում։ 120-130։ Նախկինում ինչքան է։ Բայց սիթին 220 է։ Պամիդորը։ Հա։ Ամեն տարի է մեր համար լավ, աշխատողի համար ամեն տարի է լավ գալիս։ Աշխատողի համար։ Պամիդորը այս տարի ընդհանուր պարոն վարչապետ լավ է, բայց իրանք շատ աշխատող ընտանիք են ու ամբողջ ընտանիքով։ Ասենք որ լավ նկատի ունեն գինը, լավ է, բերքը լավ է, վաճառքը լավ է։ Ասիկ որերորդ անգամ եք հավաքում։ Այդ 6-րդ տարի հավաքում։ Դա բայց տենք չի։ Շատ շուտ ալեմ եք անում։ Հիմա որ սա դուս եք ավել, ստեղ որևէ այլ բան չկա ցանելու։ Չէ, լի ցանել։ Ասենք բան անասնակերի բանի համար էլ դուս չի ավել, ասում եմ, մեր համար էլ մեր գործը չի։ Ամեն մարդ իր գործ ունի։ Այդպես տեսեք, ամեն մարդ իր գործը զբաղվի։ Մասնագիտացումը շատ կարևոր է։ Հեշտ աշխատանք չկա, բոլոր աշխատանքները։ Կարևորը ընտանիքս ապրում է։ Տերք ծառում է։ 14 հատ թորն են։ Ո, Աստված։ 5000 թորն են։ Այ Աստված պարզ, շատ լավ։